Պարեկային ծառայությունը հետևողական է դիտավորության բնակչության անդորը խանգարող, համակեցության բոլոր տեսակի կանոններն անտեսող, հասարակական կարգը կոպիտ կերպով խախտող անձանց հայտնաբերելու հարցում։ Նման հերթական մի դեպ գրանցվեց սեպտեմբերի 8-ին ժամը 22:30-ի սահմաններում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած երկու քաղաքացիներ հայտնել են, որ Սախարովի արձանի մոտ Mercedes Magnish-ի առանց խլացուցիչների 5 մեքենաներ մրցավազք են կազմակերպել։ Պարեկային ծառայության Երևանի գնդի ծառայողները անմիջապես ձեռնարկել են միջոցառումներ եւ պարզել, որ այսպես ասած դրիֆտին մասնակցել է 6 մեքենա, 1 Ford Mustang եւ 5 Mercedes։ Ford Mustang-ը վարել է Մայրաքաղաքի Բաբաջանյան փողոցի բնակիչ 32-ամյա մի տղամարդ, Mercedes-ներից մեկը Վանյան փողոցի բնակիչ 30-ամյա տղամարդը։ Այժմ ճշտվում է միուս 4 Mercedes-ները վարած անձանց ինքնությունը։ Հիմնավորվել է, որ վերոհիշյալ 6 մեքենաների վարորդները, անտեսելով երթևեկության միուս մասնակիցներին, կոպիտ երբով խախտելով հասարակական կարգը, ավտոմեքենաները տևական ժամանակ վարել են դրիֆտ կատարելով, որի հետևանքով խախտվել է հասարակական կարգը եւ բնակչության անդորը։ Կազմվասպասաթղթերն ուղարկվել են քնչական բաժին, քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի խուլիգանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պարեկային ծառայությունը հետևողական է լինելու նմանատիպ բոլոր առարկներին արձագանքելիս։